Այսօր տեղի ունեցավ Գյումրու համայնքի ավականու արտահերթ նիստը քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից Բալասանյան Դաշինք սոցիալական կուսակցության հետ հուշագրի խզումից հետո թափուր մնացած Գյումրու համայնքի ղեկավարի տեղակալների պաշտոնները ավականու որոշմամբ արդեն համալրվել են։ Ըստ այդմ Գյումրու համայնքի ղեկավարի առաջին տեղակալը Լուսինե Սանոյանն է, մյուս տեղակալը Սուրեն Ջանոյանը։ Նրանց թեկնածություններն առաջադրել է Բալասանյան Դաշինք խմբակցությունը։ Նախ ներկայացվեց Լուսինե Սանոյանի կրթությունն ու աշխատանքային ուղին, վերջինս կհամակարգի համայնքապետ Տարանի գովազդի առևտրի և սպասարկման ոլորտի ծրագրերի և արտաքին կապերի մշակույթի և երիտասարդության կրթության ֆիզկուլտուրայի և սպորտի անձնակազմի կառավարման և քարտուղարության բաժինները։ Սանոյանն իր հերթին նշեց այն բացերն ու խնդիրները, որոնց կանդրադառնա աշխատանքային գործունեության ընթացքում։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ համապետական մշակութային տարելիցները հոբելանական օրերին երկրի մշակութային քարտեզի վրա լավ իմաստով Գյումրին առանձնացնեն։ Սպորտի ոլորտում մեր մարզիկները այնքան հաջողություններ են գրանցել, այնքան մեդալներ են բերել մեր քաղաք, որ մեզ այլ բան չի մնում, քան բարելավել մարզային պայմանները, սպորտային մարզումները դարձնել ավելի հարմարավետ և պատվաբեր։ Գովազդի և առևտրի բաժնի ոլորտներում աշխատանքների համակարգման ուղղությամբ մեր անելիքները տեսնում ենք հիմնականում թափանցիկության գործիքների ներդրման մեջ։ Այս առումով, թե ինչ է նախատեսված, առաջիկայում ավելի մանրամասը կներկայացնենք։ Ծրագրերի և արտաքին կապերի բաժնի հիմնական գործառույթը պետք է լինի քաղաք ծրագրեր բերել, թե միջազգային, թե պետական դրամաշնորներ, որոնք մի կոմից կբերեն լրացուցիչ մուտքեր, մյուս կոմից աշխատանքի նոր մշակույթ։ Սուրեն Ջանոյանը կհամակարգի բյուջեի, եկամուտների հավաքագրման, անշարժ գույքի կառավարման, ինքնակամ շինություններով հողերի վերահսկման, քաղաքաշինության և հողատքացումների բնակում ունել և շրջակա միջավայրի պահպանության և տրանսպորտի բաժինները։ Հիշեցնենք, որ վերջինս հենց բնակում ունել և շրջակա միջավայրի պահպանության բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատարներ մինչ այս։ Ջանոյանն իր ելույթում նշեց, որ քաղաքի բազմաթիվ խնդիրներին, ինչպես նաև կատարված ընթացիկ աշխատանքներին քաջատեղյակ է։ Հիմնանորոգվել են թվով 50 փողոցներ, կայարանամերձ ծրապարակներ վերանորոգվել, շինարարներ փողոց, Արագած թաղամաս, նաև պետական բյուջեի միջոցներով հիմնանորոգվել է օղակային փողոցը, որն որ շատ մեծ կարևոր նշանակություններ մեր քաղաքի համար, շրջանցիկ ճանապարհ։ Այսպիսով թետիկին Սանոյանը, թե պարոն Ջանոյանը ավականու անդամների 17 կողմ, 4 ձեռնպա և 11 դեմ ձայներով աշխատանքը կշարունակեն նշված պաշտոններում։ Որոշումն ընդունված է, շնորհավորում եմ թետիկին Սանոյանը։ Ավականու արտահերթ նիստի օրակարգում էին մի շարք հարցեր, որոնք տրամաբանորեն կապված էին ավականու անդամների կողմից համայնքի բյուջեի քննարկման ու հաստատման հետ։ 2024 թվականի բյուջեն երկամտային մասը կկազմի 5,767,000,000 և ծախսային մասը կկազմի նույն թիվը։ Դոտացիա մենք կառավարությունից համահարթեցման նպատակով ստանում ենք 3,522,000,000 դրամ, սեփական եկամուտները կկազմի 2,245,700,000, հնգային բյուջեի պլանային մասը, որ նախատեսել ենք, 1,180,000,000 է։ Քաղաքի համաչափ զարգացումից մինչև գումարների ծախսման ճշգրտում, ավականու անդամների քննարկումների ու դիտարկումների արդյունքում այդպես էլ չհաստատվեց քաղաքի բյուջեն։ Բալասանյան Դաշինքի 13 և ՀԿ խմբակցության 2 կողմ, Զարթոնքի 4 և Ապրելու երկրի 2 ձեռնպա քաղաքացիական պայմանագրի 11 դեմ ձայներով քաղաքի բյուջեի հարցը մնաց արկախ։ Մենք շատ ու շատ ունեինք ծրագրեր ներկայացնելու, բայց որ չի տունի, աստված բոլորի թե դերնի, ամեն մարդու խրջի դիմաց, թող աստված իրա թեմը բերի։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, այսօր։